Բարև ձեզ, եթերում լուրերի առավոտյան թողարկումն է, ես Մելի Ներսիսյանն եմ։ Պաշտպանության նախարարն ընդունել է երկրապահ կամավորների միության անդամներին վարչության նախագահ Սասուն Միքայելյանի գլխավորությամբ։ Քննարկվել են ազատամարտիկներին միավորող հասարակական կազմակերպության հետ պաշտպանական գերատեսչության առաջիկա ծրագրերը։ Վաղաշակ Հարությունյանը վստահություն է հայտնել, որ երկրապահները կշարունակեն իրենց նշանակալի ավանդ ունենալ հայրենիքի պաշտպանության գործում։ Սիրիացի վարձկանների գործով քննությունը շարունակվում է գերիների փոխանակման բոլորը բոլորի դիմաց սկզբունքը չի տարածվում նրանց վրա։ Վարձկանահաբեկիչներին մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի մի քանի հոդվածով։ Զինդատախազության համար առաջնահերթություն են հայ ռազմագերիների խնդիրն ու Բաքվի պատերազմական հանցագործությունները։ Արցախի դեմ ադրբեջանա-թուրքական ռազմական ագրեսիայի մասնակից սիրիացի երկու վարձկանահաբեկիչները կալանավորված են, նրանց չեն արտահանձնել։ Ազգության պարապ Յուսեֆ Ալաբեդ Ալհաջին և Մուհամմադ Ալշխերին մեղադրվում են ծանր հանցանքի համար։ Ոչ, չեն վերադարձվում, նրանց նկատմամբ ներկայումս, ինչպես նշեցի, որպես խափան միջոց ընտրված է կալանավորումը, նրանք գտնվում են Հայաստանի Հանրապետությունում և հետագայում արդեն մեղադրական եզրակացությամբ քրեական գործը կուղարկվի դատարան, վերջիններիս քրեական պատասխանատվության, մեղավորության և քրեական պատասխանության ենթարկելու հարցը լուծելու համար։ Միջազգային ահաբեկչական խմբավորման պարագլուխ Մուհամմադ Ալ-Ջասիմի և ևս 3 վարձկանահաբեկչի նկատմամբ հայտարարվել է հետախուզում, խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Ձեռքբերված տվյալներով Ադրբեջանը դեռ 2020-ի հուլիսին է նպատակադրվել Հայաստանի ու Արցախի դեմ ռազմական ագրեսիա սկսել, Թուրքիայի հետ համաձայնություն է ձեռքբերել ներգրավել վարձկանների։ Հետագայում արդեն այդ խմբավորումների կողմից շուրջ 2000-ից ավելի վարձկաններ տեղափոխվել են Ադրբեջանի Հանրապետություն և հետագայում ներգրավել նաև ընթացող ռազմական գործողություններին։ Քրեական գործը նախաքննության փուլում է։ Զինդատախազության ուշադրության կենտրոնում նաև Ադրբեջանում հայ ռազմագերիների քաղաքացիական անձանց խնդիրն է, Բաքվի պատերազմական հանցագործությունները, գերիների հանդեպ խոշտանգման նվաստացման դեպքերը։ Նրանք գտնվում են միջազգային կոնվենցիոնալ պաշտպանության ներքո և այդ միջազգային մարդասիրական իրավունքի նորմերով երաշխավորված է, որ պետք է պաշտպանվեն, ապահովեն նրանց իրավունքների իրականացումը, այդ թվում նաև կյանքի և առողջության անձեռնմխելիության իրավունքը։ Մինչդեռ տեղի ունեցած տեսանյութերի հստակ երևում է, որ նրանք խոշտանգվում են, նրանց նկատմամբ անմարդկային վերաբերմունք է դրսևորվում, որը ինչպես ներպետական, այնպես էլ միջազգային օրենսդրությամբ ուղղակի արգելված է։ Դատախազ Մարտիրոսյանը Արցախի դեմ պատերազմ սկսելու ու վարելու դեպքերով քրգործերի նկատմամբ դատավարական ղեկավարման դատախազական խմբի անդամ է։ Դատախազությունը քրեական գործ է հարուցել հուլիսին Տավուշում Բաքվի ռազմական ագրեսիայի դեպքով։ Բաքուն հանցավոր մտադրությունը շարունակեց սեպտեմբերին, Արցախի դեմ սանձազերծելով լայնածավալ պատերազմ, ոտնձգելով Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ։ Նպատակաուղված գրողների թիրախ դարձան նաև խաղաղ բնակիչները։ Հարուցված քրեական գործերով քննությունը շարունակվում է։ Մայա Խաչատրյան, Էդգար Դավթյան, Լուրեր։ Արցախի նախագահը 2021 թվականի պետբյուջեի նախագծի թեմայով խորհրդակցություն է անցկացրել։ Արայիկ Հարությունյանը նշել է, որ 2021 թվականի բյուջետային քաղաքականությունը հիմնականում պետք է ունենա անվտանգային ու սոցիալական ուղղվածություն։ Պետնախարար Գրիգորի Մարտիրոսյանն էլ հավելել է, այս տարվա բյուջեն կազմվել է հաշվի առնելով համավարակի և պատերազմի հետևանքները։ Սոցիալական հարցերի նախարարությունը սկսել է դիմումներ ընդունել աշխատանք փնտրող արցախցիներից։ Այժմ կարող են դիմել երկու ծրագրով՝ աշխատանքի փորձաշրջանի ընթացքում ստանալով 100 000 դրամ, օրավարձով աշխատանքի դեպքում 8 000 դրամ։ Աշխատանք գտնելու համար արդեն դիմել է 663 արցախցի։ Կառավարությունը կարող է ապահովել 2000 մարդու զբաղվածություն։ Տիկին Ալիսան է, քաշաթաղի տնից դուրս գալուց հետո կյանքը գլխի վրա շրջվել է, ասում է, չնայած այգեք իրենց գյուղը մնացել է թշնամու վերահսկողության գոտում, 300 000 դրամն էլ դեռ չեն ստացել, ապրում է ներառական խնդիրներ ունեցող տղայի ու նրա սիրելի Ռոքիի հետ, ամուսնումահից հետո նշանակված նպաստով։ Ընդամենը 47 000 դրամ եմ ստանում, այդ 47 000-ով ես չգիտեմ տամ փողը տամ, երեխային կերաղրեմ, հլը ես չանդամ։ Տղաներից միջնեկը բանակում է, մյուսը ճարած ավտոլվացողի գործով հազիվ առանձին իր ընտանիքն է պահում։
որպեսի գոնե ուտելիքի վրա փող չծախսեն, միացել են Աբովյանի գիշերօթիկում ապաստանած արցախցիներին, բայց այդ հնարավորությունն էլ է ժամանակավոր, այնպես որ Երևանում օրը 2000 դրամով վարձակալած կացարանի մոտակայքում խանութ, գրասենյակ ամենուր աշխատանք է փնտրում, ինչ կարաչարկեն հավաքարար Աման Լվացող. Որտեղ որ լինի, լինի ռեստորան, որտեղ լինի, ես պասուտամունքա կաշխատեմ։ Աշխատանք փնտրող արցախցիներին սոցապնախարությունը երկու ծրագիր է առաջարկում. Առաջինը գործատուի մոտ փորձի ուսուցում։ Տևողությունը 3 ամիս է, ամիսը 100 000 դրամ վարձատրություն, մաքուր առանց հարկերի։ Պետությունը վճարելու է նաև այն ընկերություններին, որոնք կընդունեն նրանց։ Որտեղ և ինչ գործ կկարողանան անել արցախցիները, ներկայացնում է փոխնախարար Ռուբեն Սարգսյանը։ Ռեստորանային բիզնեսի ոլորտնա սպասարկման ոլորտը և նաև հյուրանոցային ոլորտը։ Այս պայմանությամբ հստակ կարող են ասել, որ կա այդպիսի առաջարկներ։ Եթե գործատուներ կան, որոնք ցանկանում են որ իրանց մոտ արցախցիները աշխատանքի անցնեն, ժամանակավոր աշխատանքի մասին խոսքը գնում, բնականը կարող են դիմել զբաղվածության տարածքային կենտրոն կամ նախարարություն։ Ծրագրին կարող են դիմել առայժմ միայն այն արցախցիները, ում տուն տեղը մնացել է Ադրբեջանին։ Դիմել կարելի է 3 տարբերակով՝ այցելելով զբաղվածության տարածքային գործակալություն, ինտերնետնամակ ուղարկելով e-requesting կամ employment.am կայքի օգնությամբ։ Պետք է լրացնել անուն, ազգանուն, մի քանի տվյալ և թե որ ծրագրին եք ցանկանում մասնակցել։ Աշխատանքի երկրորդ ծրագիրը հարկերը ներառյալ օրը 8000 դրամ վարձավճարով հասարակական աշխատանք է։ Դպրոցման կապարտեզի նորոգումից մինչև մայթերի ձյան մաքրում, ինչ կարաչարկեն համայնքապետարանները։ Այս պայմանությամբ բոլոր մարզպետարանին դիմել ենք, որ իրենք ներկայացնեն իրենց մոտ պահանջվող աշխատանքների ցանկը, օրինակ՝ համար երեկվա դրությամբ ստացել ենք Վայոց Ձորի կոմից հայտ 16 ծրագիր իրականացնելու համար։ Հիմնականում բոլոր այս ծրագրի շրջանակում դա հետևել աշխատանքն է, դա բարեկարգման, նորոգման և ձուլմաքրման ծրագրեր աշխատանքն է։ Ըստ սոցապոխնախարարի, միայն առցանց հայտով աշխատանքի համար արդեն դիմել է 663 արցախցի։ Իրենց նախնական հաշվարկով երկու ծրագիրի միասին կարող է ապահովել 2000 մարդու զբաղվածություն։ Մինգոքի մի տեղի համար տեղով գնայինք, արդյոք իր ընտանիքի անդամներից որևէ մեկը զոհվել է պատերազմի ժամանակ, արդյոք իրանք ունեն անչափահաս 2 երեխա և ավելին, արդյոք ունենք իրանք ընտանիքում հաշմանդամություն ունեցող անձ, ըստ այդմ իրանք առաջնահերթություն են գտել։ Ծրագրի երկրորդ փուլում մյուս շաբաթվանից աշխատանքի համար կկարողանան դիմել նաև պատերազմից հետո Արցախում վնասված տունը թողած և Հայաստան տեղափոխված մարդիկ։ Հերմինե Բաղդասարյան, Արտակ Գևորքյան, լուրեր։ Մինչև բանակգնալը կարդում էր Նժդեհի ու Մոնթեի մասին, ընտանիքից գրքեր էր ուզում նաև ծառայության օրերին։ Արթուր Սուքիասյանը բանակում ազատ ժամերին էլ բացահայտում էր աշխարհի ղեկավարների անցած ուղին։ Այս պատերազմը կիսատ թողեց նրա կյանքի բոլոր էջերը, բայց պատմության մեջ մնաց որպես հերոս։ Աղավնիները լուր բերին բալից, մայրիկ դուրդ բաց, որդիդ է գալիս։ Արթուրի մորաճքն այդպես էլ որդու ճամփին մնաց, հիմա նկարներով ու հեռախոսում պահպանված վիդեոներով են տղայի կարոտն առնում։ 18-ամյա Արթուրը ժամկետային էր, մեխակավանում էր ծառայում, ընտանիքում երկար սպասված միակ որդին էր։ Իրանից շատ բան ունենք սովորելու, շատ սովորեցինք, ինքը մեզ նվեր եղավ։ Քույրիկներից հետո իրան մեզ Աստված նվիրեց, փոքրուց հայրենասեր մեծացրինք։ Նժդեհ ու Մոնթեր կարդում նրանց անցած ուղին ուսումնասիրում, մտածում մեծ հաջողությունների հասնելու, միջև անգամ նախագահ դառնալու մասին։ Դպրոցում ատեստատը հանձնելու ուսուցչուհին ասեց ապագա նախագահին ու հանձնեց։ Համալսարանում էլ վարչապետով էին դիմում։ Նպատակները իրականացնելու համար որոշել էր միանգամից 2 մասնագիտություն ստանալ։ Սովորում էր Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ու հայ բանասիրության ֆակուլտետներում։ Բուլղարիայում նվաճած մեդալն է առաջին։ Փոքր տարիքից նաև մարզվում էր Հայաստանի Կիոկուշին կարատեի ֆեդերացիայի լավագույն սանարից էր։ Կարատեի սև գոտի ուներ բազմաթիվ հաղթանակներ էր տարել տարբեր մրցաշարերում։ Վերջին տարիներին արդեն կարելի ասել անփոփոխ չեմպիոն էր դառնում Հայաստանի քաշային և տարիքային կատեգորիաներում։ Կենսախին դու կյանքով լեցուն տղան միջազգային մրցաշարերից ոչ միայն հաղթանակներով էր վերադառնում, այլև ընկերների շրջանակը մեծացնում։ Նրա զոհվելուց հետո իրանցի մարզիկ Ահմադ Բաղերի փուրը Հայաստանում նվաճած իր ոսկե մեդալը որոշել է որպես հարգանքի տուրք նվիրել Արթուրի ընտանիքին։ Իսկ նա իր քաշային կարգում անպարտելի մրցակից էր։ 15 տարեկանում նակաուտով պարտության էր մատնել նաև ադրբեջանցի մարզիկներին ու իր ստացած բազմաթիվ գավաթներից ամենաշատը դա էր առանձնացնում։ Երկուսին էլ ժամանակից շուտ նոկաուտով հաղթեց, ստեղ որ ուշադիր լինենք, երկրորդ տեղի մարզիկը
իր հասակինը կանգնած ներքևի աստիճանում, բավականին իրենից ծանր եւ խոշոր էր ճապսերով, բայց ավելի կարճ տևեց, քան իր ցանկացած մենամարտը։ Տարիներ անց մարդն արդեն պատերազմի դաշտ տեղափոխվեց, Արթուրը հաղթեց իր կռիվը 30 օր պայքարելով թշնամու դեմ։ Մեխակավանում վիրավորվել էր, բայց Դերլիովին չապակինված վերադարձել էր մարտի դաշտ, կանգնել ընկերների կողքին։ Ինքը ծկտում էր հետ վերադառնալ, որովհետև ընկերներ չէր ասում, ասում եմ գնամ տղեկին հասնեմ, տղեկի մոտ։ Ինքը գտնում էր էլի, որ իր ներկայությունը տղեկին մոտ կոգնի բոլորին։ Քույրերը փաստում են, կրծեր եղբայրն իրենց շատ բան է սովորեցրել, կյանքը շարունակում են նրա խոսքերով ու Արթուրի հումորները հիշելով։ Նա մեզ սովորեցրեց ճիշտ սիրել, ճիշտ ապրել, ճիշտ գնահատել կյանքը, ուրախանալ պահով, պահը վայելել, պահը արժեքավորել։ Արթուրը զոհվեց հոկտեմբերի 30-ին Մարտունիում անոթաչուի հարվածից։ Սխրանքների համար նրան Արցախի նախագահը մարտական ծառայության մեդալ է շնորհել։ Քրիստինե Ոսկանյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։ Մշակութային կյանքը մայրաքաղաքում սկսում է շունչ առնել։ Երեք ցուցադրվել են տարբեր սերունդների գեղանկարիչների աշխատանքներ, որտեղ Քրիստոսի կերպարն է տարբեր պատումներով նախորդ դարի սկզբից մինչև Երկաթյա վարագույր ու անկախություն։ Ազգային գեղանկարչության Քրիստոսապատումի համապատկերը մի քանի սերունդների լավագույն գործերով ամբողջացել է նկարիչների միության ցուցասրահում։ Կամքի իմաստություն սեր խորագրով ցուցադրությանը զուգահեռ արվեստասերների գնահատմանն է ներկայացվում Սաթենիկ Վարդանյանի «Հիսուս Քրիստոսի կերպարը 20-րդ դարի» և «Արդի հայ արվեստում» գիրքը, որը հեղինակի 15-ամյա ուսումնասիրության արդյունքն է։ Քրիստոսի կերպարը ավանդաբար և դարեր շարունակ հարատևում է մեր գիտակցության մեջ։ Ինչքան էլ մենք աթեիստ մի ժամանակ անցնենք, ինչքան էլ մենք հեռանանք քրիստոնեությունից և տարբեր գաղափարախոսություններ ներխուժեն, այնուամենայնիվ քրիստոնեությունը այսպես արմատներով մեր մեջ ապրում է։ Ցուցադրությունը ներկայացնում է նախորդ դարի 3 վճռորոշ ժամանակահատվածներ. 20-րդ դարի սկիզբ, խորհրդային 50-60-ականներ, Խրուշչովյան ձնհալի բերած ազատականություն և իհարկե անկախության շրջան ազատաբախտության բուրմ պորտկումով։ Բոլոր այս շրջաններում աստվածապատկերումն իր զորավոր ուժով և մարդուն մարդ պահելու ձգտումով ոգեշնչել է մեր մեծերին։ Աստվածային պատկերի դրսևորումը, արտահայտությունը անբեկանելի և անբաժանելի մասն է կազմել մեր ինքնաարտահայտության և այդ ազատության մեջ երբեք չի զսպվել դա։ Միևնույն ժամանակ որոշակի ազատությունը տրված եղել մարդկանց, արվեստագետներին, որպես իրենք կարողանան ինքնաարտահայտություն ունենալ նաև այն կերպով, ինչ կերպով իրենք ընկալել, պատկերացրել, ապրել են, զգացել են և հավատքի դրսևորում են ունեցել աստունակատում։ Մեր ազգի պատմության և կյանքի տարբեր իրողությունները Քրիստոսի բացարձակ կատարելության լույսով լուսավորելու և հուսահատ մարդուն զորացնելու այս գեղանկարչական ուղերձը հատկապես այսօր խիստ հասցեական է։ Քրիստոնեությունը իհարկե այդ մեզ այսօր պիտի իհարկե առաջնորդի, ուղեկցի և մի տեսակ նաև համախմբի։ Ծանր օրերի մարդ միշտ Քրիստոսի հետ կապնվում է հոգեպես, հոգևոր առումով կապի մեջ է լինում, երբ ինքը կամ տխուր է լինում, կամ մենակ է լինում, կամ ինչ-որ ներքին մի խնդիր ունենում է։ Վաշինջախյան, Սուրենյան, Խանջյան, Թատևոսյան, Ֆետվաջան, Փարաջանով բոլոր մեծերի գործերը ծերծ են կրոնական որևէ կարծրատիպից և սահմանափակումներից։ Ցուցադրված տասնյակ ստեղծագործությունները Հիսուսի կերպարի ամենատարբեր և ազատ մեկնաբանություններն են։ Եղիշե Թադևոսյանի կտավի վրա նայեք Հիսուսի աչքերին ու կտեսնեք մարդկային որակների են ամբողջ բացասական սպեկտրը, որ կա, արտացոլված է իր հայացքում։ Բայց ամեն դեպքում գնաց խաչվելու, որպեսզի մենք մաքրվենք, որպեսզի մենք փոխվենք, ինչ-որ բան հասկանանք, որ կարծում եմ միջև հիմա մեզ չի հաջողվել։ Դերևս ոչ պատահականորեն ցուցահանդեսը բացվեց այն օրը, երբ հայկական Երուսաղեմը նշում է Սուրբ Ծննդյան տոնակատարությունը։ Նունե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։
Եվ գլխավոր միջազգային իրադարձության մասին Ամերիկայի Միացյալ Նահանգների 46-րդ նախագահ Ջո Բայդենը կստանձնի պաշտոնը։ Արարողությունը կմեկնարկի Երևանի ժամանակով ժամը 21-ին։ Արդեն հայտնի է, որ գործող նախագահ Դոնալդ Թրամփը չի մասնակցի միջոցառմանը։ Սպիտակ տնից հեռացող Թրամփը Միացյալ Նահանգների ղեկավարի պաշտոնում ունեցած վերջին ելույթում ընդունել է Բայդենի հաղթանակն ու հաջողություն մաղթելով Սպիտակ տան նոր ղեկավարին հայտարարել. «Մենք հասցրել ենք անել այն, ինչի համար եկել էինք, նույնիսկ ավելին»։ Թրամփն իր ելույթում դատա պարտել է Կապիտոլիումի վրա հարձակումը, որակելով այն սարսափելի իրադարձություն։ ԱՄՆ 45-րդ նախագահը իր խոսքում շեշտել է, դեռ շատ անելիքներ ունի։ We inaugurate a new administration. Այսօր մենք կանցկացնենք նոր վարչակազմի երթմնակալությունը, և ես աղոթում եմ նրանց հաջողությունների համար, հոգուտ անվտանգ ու զարգացող Միացյալ Նահանգների։ Այժմ, երբ ես պատրաստվում եմ իշխանությունը փոխանցել նոր վարչակազմին, ցանկանում եմ, որ իմանաք, մեր սկսած շարժումը դեռ նոր է մեկնարկում, Ամերիկան ծաղկելու է, մեր ժողովուրդը բարեկեցիկ է ապրելու, մեր ավանդույթները պահպանվելու են, հավատն ավելի է ուժեղանալու, մեր ապագան առավել քան պայծառ է լինելու։ Ես հեռանում եմ այս վեհաշուկ կառույցից ուրախ սրտով ու լավատեսությամբ։ Մեր երկրի և մեր երեխաների համար լավագույնը դեռ առջևում է։ Աստված օրհնի Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Լուրերի հաջորդ թողարկումը ժամը 13-ին է, մինչև այդ ժամը։